իրադարձությունների քրոնիկան եթերում։ Ուկրաինայում զոհված վրացի մարտիկների աճյունները հայրենիք են վերադարձվել։ Ուկրաինայում զոհված երկու վրացի մարտիկ՝ Գիա Բերիաշվիլի և Դավիթ Ռատյանի մարմիններն այսօր արդեն Թբիլիսում էին։ Վրաստանի հարյուրավոր քաղաքացիներ ժամանել էին Թբիլիսի միջազգային օդանավակայան հարգանքի տուրք մատուցելու զոհված զինվորներին։ Նրանք կանգնել էին վառած մոմերը ձեռքերին Վրաստանի և Ուկրաինայի դրոշներով։ Վրաստանի նախագահ Սալոմե Զուրաբիշվիլին նույնպես ժամանել էր օդանավակայան և ցավակցություն հայտնել զոհվածների ընտանիքներին ու ընկերներին։ Որպես կամավոր Ուկրաինա մեկնած Գիա Բերիաշվիլին և Դավիթ Ռատյանին զոհվել են մարտի 18-ին Կիևի մերձակայքում գտնվող Իրպեն քաղաքի մոտ տեղի ունեցած մարտերի ժամանակ։